մենք վարչապետին դիմում ենք, որպեսզի այս մենաշնորհային երևույթը վերանա, եթե հնարավոր է։ Ես դու չեմ տա իմ կինը ձախ քրոյ նստեմ, ես էլ ինչ եմ ասում։ Հասարակ մի բան, կինը մի տեղ է գնում, կարճ, գեղեցիկ զգեստով, ու հիմի ինքը ուզում է ձախ քրոյից իջնի Բանուկ փողոցի Բանուկ մաս։ Հիմի ինքը պետ դուրը բացելուց, նա ինչքան էլ նա ինքը այտենց արագ չի կարա բացի հասնես մեր։ Ես մեկին չասած, մյուսին հաստատ մյուսը գկա քպի։ Գազի գինը բոլորս էլ գիտենք, որ օր-օրի վրա 30 մայիս կթանգացնեն, 5 մայիս կիջացնեն, ասեն եղանությունն եկելա։ Մեր այսօրվա պահանջը շատ հստակ է, մեր այսօրվա շարժման նպատակը շատ հստակ է, վերջ տալ Հայաստանի քաղաքացիների թշվառացման պրոցեսին։